Լեռները կհիշեն են հերոստա սերիալում փաստաբանը Մոսկվայից զանգում է սոֆային և ասում, որ դատը երկու շաբաթով հետաձգվել է, ուստի նրա գալու կարիքը դեռևս չկա։ Սոֆան էլ հատկապես Արայի հետ ունեցած ջերմ զրույցից հետո որոշում է իզուր չգնալ Մոսկվա, եթե անիմաստ է իր մեկնելը, ու դեռևս մնալ Երևանում։ Իսկ Համիկը, երբ իմանում է, որ Սոֆան դեռևս չի մեկնում ու ամենակարևորը, նա այս պահի դրությամբ ապրում է տատիկ-պապիկի հետ, այսինքն բոլորը ապրում են նույն տանը, որոշում է, որ շատ ճիշտ ժամանակն է հնարավորինս արագ կազմակերպելու իր և Լուսինեի նշանադրությունը։ Նա այդ մասին ասում է Լուսինեին, իսկ Լուսինեն մտածում է, որ այս մի քանի ժամում անհնար է ինչ-որ բան հասցնելը ու թողնել գոնե մի քանի օրից, բայց Համիկը պատասխանում է, որ այդքան ժամանակ չկա, ինքը ցանկանում է մեկ քայլով մոտենալ հարաբերությունների օրինականացմանը։ Լուսինեն ճարահատյալ համաձայնում է, բայց Համիկը դեռ չգիտի, որ առավոտյան իրենց տանը հերթական անգամ հայելու կոտրվելը վատ բանի նշան է։ Համիկը այդ պահին մի փոքր վախեցել էր, սակայն չցանկացավ կենտրոնանալ դրա վրա ու սովորականի պես շարունակեց իր կյանքը։ Ինչ իմանար, որ ոչ մի նշան դրեք ու առավել ևս հարսանիք դեռևս չի սպասվում, պարզապես բացառվում է։ Իսկ պատճառը հետևյալն է. Թինային ու Ադամին կանչում են ոստիկանության բաժին և հայտնում, որ գտել են Վիկայի անշնչացած մարմինը։ Այդ ընտանիքում կրկին սուք է և ողբ, քանի որ այս անգամ արդեն երկու անդամ է մահացել, որոնցից մեկը դեռ չծնված։ Քննիչը Ադամին նախապես հայտնել էր, որ նման դեպքերում, երբ առավել ևս մի քանի օր է անցնում ու լուր չկա, շատ քիչ է հավանականությունը, որ տվյալ մարդուն գտնեն ողջ։ Բայց Ադամը շատ մեծ հույս ուներ, որ իր թոռը ծնվելու է, սխալվեց։ Ադամը սխալվեց։ Վստահաբար այս շրջադարձը շատ անսպասելի էր հեռուստադիտողի համար։ Հղի կնոջ մահը, թեկուզ եթե նա վատ կերպար է, ամեն դեպքում ահավոր է։ Դեռ Հայկի մահից ուշքի չեկած, հիմա էլ սա։ Այսպիսով Համիկի ու Լուսինեի նշանադրությունը հետաձգվում է անորոշ ժամանակով, իսկ Արևիկը կրկին հայտնվելու է քննադատությունների թիրախում։ Ռոբի ազատությունը ևս հիմա վտանգված է, քանի որ Թինան գիտի, որ Վիկան Ռոբի մասին ինչ-որ բան էր ցանկանում ասել, այսինքն նրա կարծիքով Ռոբը կապ ունի այս պատմության հետ, ուստի նա պետք է պատասխան տա և վերադառնա բանտ։ Բայց հետաքրքիրն այն է, որ քննիչը Թինային ուղարկեց տուն ու ասաց, որ դեռևս նրա ցուցմունքի կարիքը չկա։ Շատ ծիծաղելի ու անդրամաբանական զարգացում, այսինքն երբ նրանք փնտրում էին Վիկային, կարևոր էր, թե Թինային ինչ է ասել Վիկան անհետանալուց առաջ, իսկ հիմա, երբ Վիկայի դիակն են գտել, այլևս կարևոր չէ։ Մի խոսքով, Ադամը, Թինան ու Արան դուրս են գալիս ոստիկանությունից և Ադամը ասում է, որ այլևս ոստիկանության հույսին չի մնա, ինչպես դա արեց Հայկի մահից հետո, այլ մեղավորին կպատժի իր մեթոդներով։ Նա պատրաստվում է գնալ Ռոբին տեսնել ու սպանել։ Արան էլ հատկապես Թինայի առաջ իրեն շատ մեղավոր է զգում, որ վճարել է մի մարդու գրավի գումարը, ում բոլորը կասկածում են Վիկայի սպանության մեջ։ Իսկ Արևիկը այս ընթացքում խոսում է Ռոբի հետ և խնդրում նրան հանդիպել Ադամին ու ասել, որ ինքը մեղավոր չէ Վիկայի անհետացման մեջ, նրանք դեռ չգիտեն, որ Վիկան մահացել է։ Իսկ հիմա բացահայտում մեր հեռուստադիտողի համար։ Մեր ունեցած բացառիկ տեղեկությամբ Թինան շուտով հայտնվելու է հիվանդանոցում, սակայն հուսանք դա տեղի է ունենալու միայն լավ պատճառով, այսինքն պարզվելու է, որ նա հղի է և ոչ թե ինչ-որ վատ դեպք է պատահել։ Իդեպ նշենք, որ հիվանդանոցում հայտնվելուց առաջ նա բաժանվում է Արայից և վերադառնում իր հայրական տուն, իսկ դրա պատճառն է դառնում այն, որ նա իմանում է Արան վճարել է Ռոբի գրավի գումարը, ու ամենայն հավանականությամբ շուտով կպարզվի, որ նա հղի է, կհայտնվի հիվանդանոցում և դրա արդյունքում նա և Արան կհաշտվեն։ Հարգելի հետևորդներ, արդյոք ճիշտ եք համարում Վիկայի կերպարի մահը։ Նոր նայացի ստորիս, մի լրացում ունեմ, որ հանկարծ սխալ տպավորություն չստեղծվի, սենյակը թափթփված չի ուղղակի սային տարածքնա, որը հատկացվում է մեզ փոխվելու համար, ու մենք հաշտ համերաշխ կերպով անկողին բաժանում ենք երեք մասի, միշտ Սահակոբի հագուստն է, իր տարածքն է սենց գծով, հայրիկի տարածքն է և իմը, բայց իմ այսքանով չի ավարտվում, նաև սա, նա, մի խոսքով, հապտպված չի, լավ, լավ։
Իսկ հիմա քունս ինձ հապան։ Չգիտեմ ոնց եմ շարունակելու նկարվել։ Վերջ ինձ էլ չանհանգստացնեք։ Քունը։ Մասաժից հետո խորովա շարունակում աշխատել։ Ու ես հետո թատրոնում փորձի եմ։ Չէ։ Քնում եմ վերջ։ Վերջ։ Դուք հիմա տեսնում եք ինձ, բայց հեսա ավելի եք ուրախանալով, որովհետև հասնելու եք։ Այդի հոգի։ Ողորը։ Հիմա վերս։ Ջատ։ Աշի։ Ասեն ճիշտ է, որ հարիկը մերել է։ Ամա ինչ նարել։ Ստորի հատուկ մամայիս համար, մամ ջան։ Մենք առավոտից գնացել ենք, պտտվել ենք Գյումրիում, նկարվել ենք, գնացել ենք ներկայացում ենք նայել, հիմա եկել ենք հաց, ենք ուտում, ցուրտ չի, արևոտ եղանակով է, սենց արևոտ, ամեն ինչ լավ, վերջացնենք, նորից գնալու ենք, պտտվելու ենք, ման ենք գալու, սիրում տեղեր ենք գնալու, տակ կհակնվեմ անպայման, էլ ինչ կա ասելու, այդքան է, կապի մեջ կլինեք։ Մարդիկ ծրագիր են նկարում, խաղողած, ես էլ երկրորդ բլյուդ եմ ուտում։ Ողջույն իմ գործընկեր, ողջույն Լուսինի միակ սեր, ողջույն Լիայի դարդ։ Ինչ-որ տարօրինակ բարեհամբույր էր։ Բացարձակ, եթե որպես Լիա խոսեմ, բացարձակ բարեհամբույր չեմ, իսկ եթե որպես Լուսին, պրինցիպի էլի բարե համբույր չէ։ Ես եմ ասում, տարօրինակը մի բան են չի։ Մենք այսօր նկարահանման ենք, ես բավականի շատ կարոտել էի Լուսին համիկ տեսարաների նկարահանմանը։ Բա ինձ։ Հետ արիկները սեր չի կարկնվի։ Գնա կորի, գնա կորի։ Միարը! Նեղում եմ էլի, որ կողքս չի լինում Լուսինը։ Ես, նեղում ես, որ ես կողքին չեմ լինում։ Վերջ, որոշված է, գնացի։ Ոքե, ինչ ես տեղ։ Պապիկի հետ նկարվեցինք տեսարան, հիմա սիրուն, բարի, ու տաղանդավոր տապիկի հետ ենք նկարվում։ Ես էլ ձեզ եմ շատ-շատ սիրում, հիմա հարցնենք մեր սիրելի հետևորդներին, թե սիրում են մեր տեսարաները, թե որ։ Մի հատ հարց եմ տալիս, կարեք, կարեք հոգեբանական փաստ